Մարջան Ավետիսյան, դերասանուհի, սովորել է թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի դերասանական ֆակուլտետում երջանկահիշատակ Վահե Շահվերդյանի արվեստանոցում։ Կրթությունն ավարտելուց հետո աշխատել է Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում, ինչպես նաև Հայաստանի հանրային հեռուստաընկերությունում։ Նկարահանվել է տարբեր ֆիլմերում, խաղացել բազմաթիվ թատերական ներկայացումներ։ Մարջան Ավետիսյան, եկեք բուռն ծափահարենք առհասարակ յուրաքանչյուր դերասան ուղղակի իր դերերով է հիշվում և մենք կարող էինք առհասարակ քեզ չներկայացնել թանկագինս, միայն անուն ազգանունդ հնչեցնել և այս տարիների ընթացքում քո կերտած, ստեղծած, ստեղծագործած դերերով ուղղակի դու հենց հիմա արժանանում ես այս բուռն ծափահարություններին։ Մարջան Ավետիսյան, ես քո փոխարեն այսօր կխոսեմ։ Մենք քեզ մաղթում ենք ամենայն բարի, քեզ շատ սիրում ենք և ես ցանկանում եմ, որ մեր երկիր այնքան հնարավորություններ ունենա, որ ոչ մեկ այս երկրից, այս սիրունագույն երկրից բացակա չստանա, որովհետև մենք ձեր կարիքը շատ-շատ ունենք, բոլորիդ շատ սիրում ենք։ Եվ իհարկե, սիրելիներս, մաղթում ենք ամենայն բարիք, մի հատ էլ ենք Մարջանին բուռն ծափահարում, սպասում նորանոր գեղեցկագույն դերերի։